Պապացագնդի գրավման գործի քննությունը մոտ 1 ամիս չի հաջողվում շարունակել, նիստը սկսվում է ամբաստանյալների կալանքը ստորագրության փոխարինելու միջնորդություններով ավարտվում բավարարման որոշումներով։ Երկու դատարաններն այս շաբաթ երկու նիստ գումարեցին, քննեցին պաշտպանների միջնորդությունները, խորհրդակցեցին ու հրապարակեցին որոշումը՝ բավարարել մի մասին պատգամավորների երաշխավորությամբ, մյուսներին առանց գրավի, հաշվի առնելով ամբաստանյալների ընտանեկան ու առողջական վիճակը։ Այսքանը առաջին Ատյանի դատարանում վերաքննիչը քննեց Սեֆիլյանի գործն ու ազատ արձակեց ամբաստանյալներին։ 10 տարի 5 ամիս ազատազրկումը վերաքննիչը դարձրեց 5 տարի 5 ամիս եւ փոխեց խափանման միջոցը։ Գևորգ Սաֆարյանը նույնպես ազատ արձակվեց չհեռանալու ստորագրությամբ։ Սեֆիլյանը դատարանի առաջհավաքվածներին տեղեկացրեց, որ իր ծրագրերի մասին խոսի ավելի ուշ եւ դիմեց զոհված ոստիկանների հարազատներին։ Բոլորը պետք է հասկանան, որ այդ ցավը բոլորի ցավն է։ Այս շաբաթ ազատ արձակվեց նաև Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարը Վճռաբեկ դատարանը 11 падգամավորի երաշխավորությամբ փոխեց Սամվել Բաբայանի խափանման միջոցը։ Վճռաբեկը նաև բեկանեց վերաքննիչի որոշումն ու գործն ուղարկեց ընդհանուր իրավասության դատարան նորից քննության։ Բաբայանը դատարանից դուրս եկավ նիստի ավարտից 4 ժամ անց եւ անդրադարձավ Արցախ մեկնելու լուրին։ Մյուսների մասին դատարանում կխոսի։ Ներկավիճակում Բաբայանը ոչ մի տեղ ոչ մտադիր գնա ոչ մտադիր դեստաբիլիզացիանի։ ԱԱՑ աշխատակիցներն այս շաբաթ մտան քաղաքապետարան ու 1 տասնյակ սև տոպրակներ դուրս բերեցին։ Երկու քաղաքացի իրավապահներին հաղորդել էին, որ քաղաքապետարանի պաշտոնյաները կառուցապատման եւ գույքի ձևակերպման համար սահմանվածի չափ գումար են պահանջել Երևան հիմնադրամին փոխանցելու համար։ Արձերն ստացված գումարների մի մասը հիմնադրամ չի մուտքագրվել, հապշտակվել է։ Կառուցվել է քրեական գործ, ձերբակալվել է հիմնադրամի տնօրենն ու Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարի տեղակալը։ Մենք բոլոր հիմնադրամների վերաբերյալ մենք աշխատում ենք, այսինքն այն հիմնադրամները, որոնք որ պարտավոր էին օրենսությամբ ներկայացնեին տեղեկատվությունը, չեն ներկայացրել, մենք վարչական վարույթի շրջանակներում իրենց վարչական տուգանքի կենթարկենք։ Չարաշահումների վերաբերյալ քնչական գործողություններ են սկսվել նաև պաշտպանության նախարարությունում, ուշադրության կենտրոնում գնումների եւ բնակարանաշինության ոլորտն է։ Մեղադրանք է առաջադրվել կապիտալ շինարարության վարչության պետին եւ արտադրատեխնիկական բաժնի պետին։ Այս գործերով սկսվել են հարցաքննությունները, կանչվել է նաև պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Բացահայտումներ եղան նաև Երևանի Մոնտեմելքոնյանի անվան դպրոցում աշխատանքից ազատված տնօրենին մեղադրանքի առաջադրվել աշխատակիցներին դրամական պարգև տալու եւ այդ գումարը պահանջելու համար։ Նա հետախուզման մեջ է։ Չարաշահումների փաթեթը թարմացվեց շաբաթավերջին։ Սարգսյան Իմպորտ եւ Armand Man ընկերությունները խուսափել են առանձնապես խոշոր չափերով հարկեր վճարելուց։ Պետությունը կրել է մոտ 2 միլիարդ դրամի վնաս։ ՊԵԿ-ը պարզել է, որ այսպես կոչված կարգոները զբաղվել են տնտեսվարողներին պատկանող բեռները Հայաստան տեղափոխելով ու մաքսազերծելով։ Հարուցվել են քրեական գործեր, կատարվում է նախաքննություն։ Շաբաթը եզրափակվեց ձերբակալություններով ազգային անվտանգության ծառայությունում քննվող Դոն Պիպո մականունով Արթուր Ասատրյանի կողմից իր դեմ սպանություն պատրաստող անձանց հնարավոր առևանգելու փաստի արդիվ քննվող քրեական գործով իրականացվել են խուզարկություններ Արթուր Ասատրյանի առանձնատանը կից շինություններում։ Հայտնաբերվել է ապօրինի պահվող զենք եւ ռազմամթերք։ Արթուր Ասատրյանը բերմանը ենթարկվել եւ ձերբակալվել։ Նույն գործով ձերբակալվել են եւս 4 անձինք, ովքեր Ռուսաստանի քաղաքացիներ են։ Իրավապահները տեղեկություններ են ունեցել, որ պատգամավոր ԵԿՄ նախագահ Մամվել Գրիգորյանն այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով ձեռք է բերել եւ պահում է զենք եւ ռազմամթերք։ Հարուցվել է քրեական գործ, խուզարկություններ են իրականացվել Մամվել Գրիգորյանի տանը, ամառանոցում եւ նրան պատկանող տարածքներում։ Հայտնաբերվել է ապօրինի պահվող մեծ թվով զենք եւ ռազմամթերք։ Պատգամավոր Մամվել Գրիգորյանը բերմանը ենթարկվել եւ ձերբակալվել։ Պատգամավորին ազատությունից ձերկելու մասին անհապաղ տեղեկացվել է ազգային ժողովի նախագահը։ Դավիթ Դավթյան, ժամը լրատվական։